Բարձր դատարան, ես հանդիսանում եմ Հայաստան դաշինքի ներկայացուցիչը, Արամ Վարդևանյան, Բարձր դատարանի դատավոր պարոն Խունդկայանի կողմից հետարքիր հարց բարձրացայնվեց, հատկապես ուզում եմ նախ այդ մասով անդրադարձ կատարել, այնուհետև իր քորոշումս կարտայտեմ պարոն Զորավյանի կողմից ներկայացված միջնորդության վերաբերյալ։ Իմ կողմից ներկայացված միջնորդությունը իհարկե լրիվ թե որակապես, թե բովանդակային առումով այլ հիմքերին էր վերաբերում։ Հետևաբար ձևակերպումը նույնաբովանդակ կարծում եմ տվյալ դեպքում կիրառելի չէ։ Մեր կողմից հանգամանքը պայմանավորված էր նրանով, որ մենք գտնում ենք, որ բարձր դատարանի դատավոր Վահե Գրիգորյանը ունի կանխակալ վերաբերմունք Հայաստան դաշինքի առաջնորդների նկատմամբ, այդ թվում նաև Հայաստան դաշինքի պատգամավորի թեկնածուների ցուցակի 10 համարներից 3-ի նկատմամբ, այդ թվում գլխավորող ցուցակը Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ։ Նշված հանգամանքը պայմանավորված է իթիվս այլ հարցերով, որը ներկայացրել էինք միջնորդության մեջ, որ Վահե Գրիգորյանի կողմից, կարելի ասել, ամեն կերպ պաշտպանվում էր 300.1-րդ հոդվածով քրեական հետապնդումը քրեական օրենսգրքի, և ես հայտնել էի այն կարծիքը, որ գտնում էի, որ Վահե Գրիգորյանը ելնելով նախադեպային իրավունքից Եվրոպական դատարանի, գիտակցում էր նաև, որ նշված հոդվածը ունի որոշակիության ակնհայտ դեֆիցիտ, բայց բոլոր դեպքերում նման իրավիճակում պաշտպանել ամեն կերպ քրեական հետապնդումը արդեն իսկ տպավորություն էր ստեղծում կանխակալ վերաբերմունքի։ Բացի այդ, սահմանադրական դատարանը թվով 3 աշխատակարգային որոշումներով ինքնին արձանագրել էր Վահե Գրիգորյանի Ռոբերտ Քոչարյանի օրինական շահերին վերաբերող գործերով քննությանը մասնակցելու անհնարինությունը։ Տվյալ դեպքում Արա Զորավյանի կոմից ներկայացվածը ինձ առնվազն հայտնի չէր, եթե հայտնի լիներ, իդեպ ևս դա կներկայացնեի։ Այսինքն, այլ կերպ ասած, միանում եմ պարոն Զորավյանի կոմից ներկայացվածին, իհարկե գտնում եմ, որ այստեղ սահմանադրական դատարանի մասին սահմանադրական օրենքի լույսի ներքո կարգավորումը նախատեսում է վարույթ ընդունելու փուլում խնդրի լուծումը, բայց նաև պարոն Զորավյանի կոմից ներկայացված հիմնավորումը ուներ որոշակի հստակ տրամաբանություն, այնքանով, որ հուլիսի 4-ին է միայն վարույթ ընդունվել Հայաստան դաշինքի և այլ կուսակցությունների դաշինքների կոմից ներկայացված դիմումները, որի պայմաններում նշված հանգամանքը հայտնի առնվազն մենք այդ կանխավարկածով պետք է դիտարկենք, որ հայտնի չի եղել բարձր դատարանի դատավորներին։ Եթե այդպիսին եղել է և քննարկվել է, իհարկե դա կարող է լինել պատասխաններից մեկը, բայց մյուս կոմից նաև այդ տեղեկությունը առնվազն մեզ հասանելի չէ։ Գտնում եմ, որ իսկապես սա որոշակի օրեն բացառություն իրավիճակ է, որովհետև հուլիսի 6-ին է միայն քաղաքացիական պայմանագիրը ներգրավել որպես 3-րդ անձ, և այդ հանգամանքը իսկապես ակնհայտ էական հանգամանք է, քանի որ հենց կանխակալ վերաբերմունքը այլ կերպ չի դրսևորվում, քան հենց այն իրավիճակով, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցության առաջին համարը հանդիսացող անձի հետ բարձր դատարանի դատավորը ունեցել է աշխատանքային հարաբերություններ, նաև, եթե չեմ սխալվում, հրապարակային որոշակի դիրքորոշումներով նաև մտերիմ հարաբերությունների նման հանգամանք ևս նշվել է։ Ես բոլոր դեպքերում միանում եմ պարոն Զորավյանի կոմից ներկայացված միջնորդության։ Հրգելի դատարան, սահմանադրական դատավարությունը ունի իր առանձնահատկությունները և յուրաքանչյուր փուլում ներկայացվող միջնորդությունները, այդ փուլից հետո նման միջնորդությունները սահմանադրական դատանը չի կարող քննության առարկա դարձնել։ Խոսքը վերաբերվում է նաև այս միջնորդությանը։ Այս միջնորդությունը այս փուլում սահմանադրական դատանի կողմից քննության առարկա չի կարող դառնալ, քանի որ սահմանադրական դատանի մասին օրենքի համաձայն այս հարցը քննվում է գործը վարույթ ընդունելու որոշման շրջանակներում։ Այդ փուլը մենք արդեն իսկ անցել ենք։ Ուստի այս փուլում, նորից եմ կրկնում, այս հարցը դատարանի կողմից ընդհանրապես քննության առարկա չի կարող դառնալ։ Հետևաբար, եթե չի կարող դառնալ, ապա մենք ավելոր ժամանակ ենք ծախսելու, վերջում արձանագրենք, որ այս փուլում միևնույն է դատարանը այս հարցի ընդհանրապես չի կարող քննարկել, և այս հարցի վերաբերյալ չի կարող որոշում կայացնել։